Բարև ձեզ հարգելի քաղաքացիներ, ավտոլայվի ռեժիմով եմ և որոշել եմ, որպեսզի մեկը մյուսից տարանջատեմ, նաև օրերը նշեմ։ Եթերում այսօր փետրվարի 27-ն է, այսօր մեր ողջ համացանցը քննարկում է մի տիկնոջ ամուսնալուծության իրական կամ ֆեյք, չգիտեմ, հետ կապված հարցերը։ Ես անկեղծ ասած կարելի է այդպես կարճ խոսել անցնել, կարելի է եւ չխոսել անցնել։ Ես ուզում եմ մեզ բոլորիս վերադարձնել մեր իրականություն, որտեղ մենք ունենք քաղբանտարկյալներ, որտեղ մենք ունենք խայտառակ վատ ընթացք ունեցող իրավապաշտպան վիճակ եւ այսօր օրինակ Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի գործող հերթական դատական նիստներ Մասիվի դատարանում եւ կուզեի խոսել ըստ էության այդ մեղադրանքի մասին, այդ նիստի մասին։ Հիշեցնեմ, որ տղաները երկուսն էլ անազատության մեջ են, Վազգեն Սաղաթելյանը բանտում է, Վերաքննիչ դատարանը ցավոք մերժել էր նրա խափման միջոցը վերացնելու կամ փոխելու վերաբերյալ բողոքը։ Նարեկի մասով Վերաքննիչ դատարանը մի փոքր դրական որոշում էր կայացրել, անազատության ձևաչափներ փոխել, բանտայինը փոխարինել էր տնային կալանքով եւ Նարեկը տնային կալանքի ներքո է արդեն մի քանի օր, առողջական խնդիրներ ունի եւ այդ պատճառով մենք ստիպված եղանք վկայի հարցաքննությունը ավարտելուց հետո միջնորդել, որ ավարտվի դատական նիստը։ Վկայի հարցաքննությունը շատ հետաքրքիր էր, խնդրեմ հատկապես իրավաբան ուսանողների ուշադրություն դարձնել, սա ունիկալ բան է, էլի sense բան ես շատ չեմ պատահում, որ մարդը նախաքննության ընթացքում ասի, որ մեղադրանքի հիմքում դրված փաստերին ինքը դու չի տեսել այդ հաղորդումները, դատարանում էլ այսօր հաստատի, բայց նա տենց շարունակի վկա լինել, էլի, այդ դեպքում տենց բոլորը կարող են վկա լինել, բոլորին հարցնենք, ասենք, երբ որ դուք հայհոյանք եք լսում, դա դες տհաճություն պատճառում է, թե չէ։ Գիտեք, ինչ դժվար է գտնել մի մարդ, որը որ ասի, որ երբ որ ինքը իր ընտանիքի հետ գտնվելով ինչ որ հայհոյանք է լսում, դա իրան տհաճություն չի պատճառում, դժվար է պատկերացնել։ Մի խոսքով, բայց եկեք այս հարցը մի կողմ թողնենք ու ըստ էության հասկանանք, թե ինչի մասին է այստեղ խոսքը, առհասարակ տղեկին ինչի համար են մեղադրում, մի քիչ հեռվից պետք է գանք։ Ժամանակին մենք ունենք ծանր վիրավորանքի հոդված։ Դա 21 թվականն էր, երբ որ այս իշխանությունների նկատմամբ հսկայական բացասական էներգիա կուտակվել իրենց խայտառակ շատերի նաև իմ կարծիքով դավաճանական քաղաքականության պատճառով եւ նրանք դրա դեմը առնելու մի ձև գիտեին ոստիկանություն, քննչական դատարաններ։ Քրեական օրենսգրքում ներմուծեցին մի խայտառակ հոդված, անունը ծանր վիրավորանք, որով եվրոպացիներին այն ժամանակ տենց ավելի շատ էին ուշադրություն դարձնում, եվրոպացիները պայման են դրել, որ չպետք է լինի ազատազրկում այդ հոդվածով, հա, դու գանք, պաժալուստա։ Եվ այդ հոդվածով 100-ից մի քանի 100 մարդու քրեական, այսպես հետապնդում հարուցեցին այդ մարդկանց նկատմամբ 99 եւ ավել տոկոսով, համենայն 99%-ով ԿՊԱ-ականների եւ այդ 99-ի մեջ 99% Նիկոլ Փաշինյանի հասցեին հայհոյանքներ հնչեցնելու համար։ Եվրոպացիները այն ժամանակ մի քիչ զբաղվում էին այդպես հարցերով, հիմիկվա պես չի, եւ չնայած հիմա էլ չբացառենք, որ կուլիսների հետևում զբաղվում են։ Եվ հրապարակավ պաշտոնական փաստաթղթերով ասում են, դե գինով կուտվի էս հոդվածը, բայց մի քանի պայման կա, պայման առաջին պետք է խտրականություն չլինի։ Պետք է խտրականություն չլինի։ Եվ այս իշխանությունները չկարողացան հիմնավորել, որ խտրական չի իրանց այդ հոդվածի կիրառումը, որտեղ նայում ես, որ մեղադրանքը նայում ես, բոլորը ընդդիմադիրների նկատմամբ։
Եվ հետո որոշակի ճնշումների արդյունքում ստիպված եղան այս հոդվածը ապաքրեականացնել։ Ծանր վիրավորանքը հայհոյանքը ապաքրեականացնել։ Ժամանակի ընթացքում էլի այդ վիճակը վերականգնվեց, էլի այդ բացասական էներգիան, հսկայական բացասական էներգիան։ Դե գիտեք, նորմալ մարդիկ դավաճանությունը տեսնում են, չէ՞։ Ակնհայտ դավաճանություն է։ Մարդիկ տեսնում են դա։ Եվ մարդիկ սկսեցին էլի այդ բացասական էներգիան համացանցում կուտակել։ Ինչ արեցին։ Ասացին լավ, ինչ եք նոր հոդված դնում։ Հենա եղած հոդվածը խուլիգանությունը կիրառենք այս դեպքի համար։ Առաջի անգամ դա կիրառեցին 24 թվականին նույն Նարեկիև Վազգենի նկատմամբ, բայց 2 ամիս տղեկը նստեցին 24 թվականին։ Բայց ունեցան արդարացման դատական ակտ առաջի Ացյանի դատարանի կողմից։ Հիմա գործը վերաքննիչում է։ Ես հույս ունեի, որ դրանից հետո այս ճանապարհը չեն շարունակի, բայց հերիք չի շարունակեցին նույն տղաների նկատմամբ նորից իրանց բռնելով 2025-ի նոյեմբերին։ Հիմա էլ ես տեղեկություններ կհայտնեմ, հրապարակային են դրանք, ես չի որ իզդից եմ հայտնելու, որ արդեն սկսել են շարունակաբար կիրառել այս հոդվածը։ Օրինակ, TikTok-ում հայտնի Այվազովսկի անունով, ես վերջերս սխալ էի ասել, ուրիշ անուն էի տվել իր բանին, ես ինձ հայտնի չի, ես TikTok-ի մարդ չեմ, բայց TikTok-ում բավական հայտնի Այվազովսկի անունով օգտատեր, Հայկ Եղյան անունով, էլի քաղաքական իր խոսույթի շրջանակ, երևություն քաղաքական խոսույթի շրջանակներում ենթադրաբար Նիկոլ Փաշինյանին հայհոյանք հասցնելու համար նրան ձերբակալել են, տարել են դատարան։ Այդ մարդը ծանր առողջական խնդիր ունի, դրա մասին բարձրաձայնել է իր պաշտպանը Ռոման Երիցյանը, մարզերից մեկում Գեղարքունիքի մարզում էր։ Դատարանում վատացել է վիճակը, սկորի են կանչել, լույսերն են տարել դատարանը, ինչ որ մի հատ խայտարակ կինո, մի հատ ուժս կինո։ Եվ քննիչը մինչև վերջ պնդել է բանտային կալանքը, դատարանը որոշում է կայացրել տնային կալանքի մասին, ինչը էլի անընդունելի է։ Հիմա տեսեք, մոտարապես նույն դեպքն էլ Գյումրիում է տեղի ունեցել, դրա մասին Կարապետ Պողոսյանն էր բարձրաձայնել։ Այսինքն վերջի օրերին մենք արդեն 2 դեպք ունեցանք, բայց սա համատարած կիրառման ճանապարհ է։ Ապաքրեականացված հոդվածը բերում են եւ կիրառում են մարդկանց նկատմամբ խուլիգանության հոդվածով, բայց որ դա տարբերությունը։ Տարբերությունը այն է, որ այն հոդվածով ազատազրկում չկար, այս հոդվածով կա արդեն։ Մինչև 5 տարի ազատազրկում։ Դրա համար մարդկանց ձերբակալում են, կալանավորում են եւ այլն։ Սա ուղղակի խայտարակություն է, եւ ես ուզում եմ, որ այսօր այսպես ամուսնաընտանեկան բաժանություն, բարես թեմաների կողքին մենք չմոռանանք հիշել, որ սենց խայտարակ բաներ կան։ Սենց խայտարակ բաներ կան։ Ափաշկյարը այս մարդիկ ապաքրեականացված հոդվածով ուրիշ հոդված են անունը, պիտակը փոխում են, այն արարքին, որը հանցագործություն չի, անունը դնում են հանցագործություն։ Այսքան ժամանակ մենք մի դատավճիռ ունենք քաղաքական խոսքի տրամաբանությամբ, որտեղ որ ճիշտ է օրինական ուժի մեջ չի մտել, բայց ամեն դեպքում անպայման կարդացեք Նարեկի Վազգենի վերաբերյալ առաջի Հայաստանի դատարանի դատական ակտը։ Բազա դատախազությունը բողոքարկել է, արդարացման դատական ակտը վերաքննիչում է գտնվում, բայց մենք պնդում ենք, որ այլ կերպ չի կարող լինել։ Ասում են խոսքի ազատությունը պետքա, սա խոսքի ազատություն չի, բայց ի՞նչն է խոսքի ազատություն։ Խոսքի ազատությունը կենացների ազատությունը չի։ Խոսքի ազատությունը հենց կակրաս սուր խոսքի մասին է, որ պետքա դա պաշտպանված լինի։ Չի կարա պետությունը, հատկապես երբ իր պաշտոնատար անձանց հաղորդված, տենց ինչ ուզի անի։ Հիշենք Նարեկի եւ Վազգենի գործով կարևորագույն գործող անձ էր ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, որը տղաներին վիրավորել էր, ծանր վիրավորանք էր հասցրել, շալլակոտ էր ասել, ստացել էր պատասխան, մեկից ավելի խիստ, մյուսից ավելի մեղմ, համեմատաբար։ Եվ դրա արդյունքում հետո էլ ինքն իր ձեռով համ քաղաքացիական հայցեր ներկայացել, համ էլ հանցագործության մասին հաղորդում։ Պատկերացնում եք, որ բարոյական համակարգով է սա ընդունելի արարք։ Պետական բարոյական համակարգով է, չգիտեմ, հոգևոր բարոյական համակարգով է, որ միկրոնական ուղղության բարոյական համակարգով է, փողոցի բարոյական համակարգ, որևէ մեկով սա նորմալ դիտվել չի կարող։ Եվ այս մարդիկ պարզա, որ արժանանում են հանրային շատ սուր պարսավանքի, շատ սուր։
մարդիկ սոտիկի բարոյական եւ բանական մարդիկ են, չէ։ Տեսնում են, չէ՞ որ չի կարելի սես բաներ անել։ Ու տղաները Նարեկը եւ Վազգենը արդեն 100 օրից ավել անազատության մեջ են։ Մեկը մինչեւ հիմա բանտային կալանքի տակ, Վազգենը Նարեկը այս վերջերս փոխվեց տնային կալանքի բազմաթիվ առողջական խնդիրներով։ Հիշում եք, ծանր ճանապարհ։ Հացադուլով անցավ 10 քանի օր եւ այլն եւ այլն։ Եկեք հիշենք սրա մասին, չմոռանանք սրա մասին եւ նաեւ արձանագրենք, որ սա խայտարակությունը անկախ դրանից թե ով է իշխանություն, սենց չի կարելի անել։ Սա այլանդակություն է, սա խայտարակություն է, սա ահավոր բան է։ Որևէ մեկը չի կարող ուզենալ, որպեսզի իր հայրենիքում սենց օրենքներ գործեն, սա խայտարակություն է։ Սրա մասին էի ուզում խոսել, ուզում եի խոսել նրա մասին, որ իշխանությունները բաց այդ ձևով ծանր վիրավորանքը լեյբլը փոխում են, վերապիտակավորում են եւ պիտակավորել են խուլիգանություն, լրիվ նույն բանը, ոչ մի բան չի տարբերվում։ Բայց այն հայտնի անեկդոտի պես ասում են նույնն է վիճակը, բայց թղթաբանությունն է շատացել։ Վիճակը նույնն է, բայց թղթաբանությունն է շատացել։ Վիճակը նույնն է, նույն բանի համար մարդկանց պատասխանատվության են կանչել, հələ մի բան էլ ազատազրկուն նախատեսող հոդվածով։ Այսքանը ազատություն բոլոր քաղբանտարկյալներին եւ հանդարտություն բոլոր ընտանիքներին։ Օրինակ չվերցնեք այդ չգիտեմ դա թատերական ներկայացում է, բեմականացում է, ինչ է, բան չեմ կարող հասկանամ։ Ամեն դեպքում կոչս ուղղում եմ բոլոր աննաներին եւ մյուս հարգելի քաղաքացիներին օրինակ չվերցնեք։ Հաջողություն։